Ամերիկյան հետազոտողներից եւ մեր լավ ընկեր Մայքլ Ռուբինը դա նշել էր մինչեւ 36 թիվ առաջին տասնամյակը, եւ դրա մասին ես ինքս խոսել եմ, եւ սա միայն Ռուբինի տեսակետը չի։ Ես շատ բարձր պաշտոնյայի հետ, հիշում եմ, մի երկու տարի առաջ հանդիպեցի Միացյալ Նահանգներում եւ Woodrow Wilson-ի գիրքը տվեցի եւ ասեց՝ սա պահեք, առաջիկա 10 տարում կարող է ձեզ պետք գա։ Ինքը գիտեր դրա մասին, ասեց maybe sooner, շատ հնարավոր է, որ ավելի շուտ։ Հասկանում եք, բոլորը կա քաղաքականություն իրական, որը հասկանում են, եւ կա քաղաքականություն, որը առերես ցուցադրական է։ Այդ ատելությունը, որ կա Թուրքիայում արևմուտքի նկատմամբ, Միացյալ Նահանգների, Իսրայելի եւ ընդհանրապես արևմտյան արժեքների, Էրդողանի կառավարման օրոք, եւ հակառակը դա առկա է։ Բայց բնականաբար թուրքերը այդ առումով բավականին ցուցադրական քաղցր հարաբերություններ պահելու կողմնակից են։ Տեսեք, իրենք Հայաստանի նկատմամբ ինչ լավ խոսքեր կարող են ասել, քաղցր բան, եւ այդ ասում էին անգամ 100 տարի առաջ, բայց դա չէր խանգարում իրանց հայերին կոտորել, ջարդել եւ բոլոր քայլերը անել Հայաստանի դեմ։ Հիմա էլ նույնն է։ Ասում են, եկեք։